Հայաստանի էկոնոմիկայի նախարարի տեղական Նարեկ Տերյանը 2021 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել Պաշտոնը ստանձնելուց իր գույք և եկամուտների հայտարարագիրը։ Որպես անշարժ փոխնախարարը հայտարարագրել է միասնյա սեփականության իրավունքով 1 բնակարան և 1 ավտոտնակ Մոսկվայում։ Որպես շարժական գույք նա հայտարարագրել է 2013 թվականի արտադրության Audi ավտոմեքենա։ Պաշտոնը ստանձնելիս նրա բանկային հաշիվներին եղել է 864 000 դրամ, 15 000 դոլար, 15 000 եվրո և 1 միլիոն ռուսական ռուբլի։ Իսկ անխիղճ միջոցները կազմել է 300 000 դոլար։